Մեկ հարկի տակ հավաքված յուրաքանչյուր քաղաքացի Տիգրան Ուրիխանյանի հետ հանդիպմանը եկել իր խնդրի մասին բարձրաձայնելու նպատակով։ Պատգամավորն ասում է, իրեն ուղված դիմումների թվից կարելի է ենթադրել, որ երկրում տեղի ունեցած փոփոխություններից հետո խնդիրներն ու չլուծված հարցերը չեն նվազել։ Խնդիրները շատ են, չափազանց շատ են, և ի զարմանս էլ ավելի մեծանում են իրենց թե սպեկտրով, թե քանակով, ու մարդիկ անընդհատ դիմում են, և այլևս անհատական հանդիպումներ, ասենք ազգային ժողովում կամ փոքր խմբերով չի ստացվում իրականացնել ուղղակի ֆիզիկական անհնարինության պատճառով։ Սոցիալական, իրավական, տնտեսական քաղաքացիները դժգոհում են ամենատարբեր ոլորտներից։ Երեք դիպլոմ ունեցող փոխգնդապետն ասում է, ոտնահարվել է իր աշխատելու իրավունքը։ Մասնակցում են կառավարման ոլորտում տարբեր ժամանակավոր թափուր դաստիկների մրցույթների, և ինչպես հասկանում եք, ինքները չեն անցնում։ Նա դժգոհում է, աշխատանքի ընդունելիս մասնագիտական որակներին չեն նայում, նա հաշվի են առնում տարիքը։ Խնդիրը բոլորին է հայտնի, նշում է Ուրիխանյանը։ Այդ նպատակով ազգային ժողով տարիքային արգելք հանող նախագիծ է ներկայացրել։ Պայմանագրային զինծառայողի մայրը ՀՀԿ-ական պատգամավորի հետ հանդիպման է եկել խնդրանքով փոխել որդու կարգավիճակը, որպեսզի ծառայության ընթացքում ստացած վիրավորման համար փոխհատուցում ստանա։ Ընդեղ պետք է գեն, որին տղեն մարտական գործողության ժամանակա ինքը, բայց նրանք ոնց իրանց ձեռա տալու, ոնց իրանց հարմարա նման են։ Մենք արդեն երրորդ նիստնա քննարկում ենք այ հենց այս հարցը, որ շատերին մարտական առաջադրանք ձևակերպումը չտալու պատճառով կամ մարտական գործողություններին մասնակցելու ձևակերպումը չտալով զրկում ենք 1000 ու մի առավելությունից, այդ թվում հիմնադրամի հատուցման հնարավորություն։ Ես սրա համար կռիվ տվողն եմ այս խնդրի համար։ Հիմա ձեր մասնավոր դեպքի հետ կապված ինչ ունեք, չունեք, տվեք, առանձին մասնավոր ձեր հարցով էլ միջև վերջ կզբաղվեմ։ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ժողովրդի ձայնն է խորհրդարանում, ասում է Ուրիխանյանը։ Քաղաքական ուժի պատգամավորները պարբերաբար հանդիպում են քաղաքացիների հետ, լսում նրանց խնդիրները, դրանց մասին բարձրաձայնում երկրի թիվ 1 քաղաքական ամբիոնից։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։